Ինչ կա, չկա, ժողովուրդ, հուսով եմ լավ եք։ Այսօր պատրաստելու ենք պիցցա եւ վաճառական։ Ու ոնց որ նորմալ տնական աղջիկ, ես չգիտեմ ոնց եմ խմոր սարքում, դրա համար ինձ օգնությանը հասել պիցցա Ռիզան ու իհարկե տատին։ Տատ։ Խմորը արդեն տեղափոխել ենք թավայի մեջ, ձեթը քսել ենք, հիմա արդեն պիցցայի սոուսն ենք անում։ Լուսնաձև կտրտած երշիկը սենց սիրուն-սիրուն դասավորում ենք։ Հետո շարում ենք ապխտած միսը, նույն ինքը հա։ Դա շատ համեղ պիցցա է լինելու, հենց որ համեցեք։ Հիմա ավելացնում ենք ձիթապտուղը, կտրտած նախապես։ Պիցցան տեղափոխում ենք նախապես տաքացված ջեռոցը, վերջում պանիր կավելացնենք էլի, որ հալվի վրան, ու անցնենք։